Մեր կողմից արդեն իսկ նախագիծը հրամանի փոփոխության շրջանառվելու է այսօր։ Մենք առաջարկելու ենք, որ դեկտեմբերի 1-ից ուրեմն աշխատատեղերում ներկայացվող ՊՇՌ բացասական թեստերի պատասխանի համար 14-օրյա ժամկետը փոփոխվի 7-օրյայի։ Պիտի ասեմ, որ ցավոք սրտի, թե հիվանդացության, թե մահացության առումով մենք որոշակի միջին տարիքի նվազում ունենք։ Սա ես երբ որ դելտա շտամը դեռ նոր շրջանառվում էր եւ հետո էլ երբ որ Հայաստանն էր թափանցեց, մենք սա պարբերաբար բարձրաձայնվել է, որ այս շտամը շատ ավելի ագրեսիվ վարքագիծ ունի, թե երիտասարդացման, թե ուրեմն հիվանդացության ծանրացման առումով մենք նկատում ենք այդ տարբերությունը։ Նշեմ, որ այդ բժիշկները շատ չեն, ուղղակի այն փոքրաթիվ բժիշկները, որոնք որ հակապատվաստումային քարոզ են տան, շատ ակտիվ են։ Նրանք օր ու գիշեր զբաղված են այս վնասարարությամբ։ Ասեմ, որ մոնիտորինգ իհարկե իրականացնում ենք եւ հնարավորինս այսպես փորձում ենք այն բժշկական կենտրոնների առաջնային օղակի հետ աշխատանք տանել եւ հասկանալ, որ արդյոք բժիշկը իրավունք ունի զբաղեցնելու մի պաշտոն, որին դրիվ հակառակ ուրեմն ուղղությամբ է իր հանրային խոսքը կառուցում։ Մեր կարծիքով շատ կարեւոր ինստիտուտը, բժիշկների լիցենզավորման ինստիտուտը, որը պետք է լիներ այն գործիքը, որ բժիշկը չի կարող ուրեմն հակագիտական, հակապատվաստումային նման վարվելակերպ եւ գործողություններ իրականացնել, եւ բժիշկների լիցենզավորման ինստիտուտի հետ կապված մենք այսպես լուրջ պլաներ ունենք, դա ընդգրկված է նաեւ կառավարության ծրագրի մեջ, պատրաստում ենք առաջիկայում լայնածավալ քննարկումներ, նախապատրաստական աշխատանքներ տանել եւ այո, հետագայում երբ որ ունենանք այդ ինստիտուտը, չի կարող բժիշկը շարունակել լիցենզիան իր պահպանել, եթե նման գործնայությամբ է զբաղվում։ Ես ասեմ, որ կոնկրետ բժշկական որոշակի կենտրոններ հենվելով իրենց շրջանակներում գործող էթիկայի հանձնաժողովներով կամ խորհուրդների այսպես դիտարկումներով նաեւ որոշ բժիշկների աշխատանքից ազատել են նման այսպես վարքագից դրսևորելու համար։